Ասում եմ այդ մարտական առաջադրանքները կատարելու պահին ստացանք հրաման անմիջապես, ուրեմն նկարագրեմ, որ մարտկոցները դիվիզիոնի իրարից տեղակայված են եղել ահագին տարբերությամբ, մոտ 500 մետր ու ավել տարբերությամբ, որպեսզի կարողանան նպատակային խոցել նշանակետերը, որոնք որ տրվում են։ Իրենցից առաջ դեպի Տշնամին 1.5 կիլոմետր, 1-ից 1.5 կիլոմետր հրամանատարական կետն է եղել, որտեղից որ հետախուզություն պետք է աշխատեր տրամաբանորեն ու այնտեղից տվել են նշանակետերը խոցելի։ Դիվիզիոնի հրամանատարն է այնտեղ եղել ու հրետանու պետը։ Ասում է դիվիզիոնի հրամանատարը կապ տվեց ու ասեց անցնել շրջանաձև պաշտպանության։ Նաև ցուցմունքում նկարագրում է շրջանաձև պաշտպանությունը հրետանավորի համար ամենավերջին ստադիանը։ Այսինքն քեզ այնքան են թողել մի տեղում առանց հետախուզության, առանց տվյալ հաղորդելու, որ Տշնամին մտել է արդեն քո մեջ ու դու այդ նորմալ զինատեսակը, որ 17 կիլոմետր պիտի խոցեր, պետք է թողես անցնես ավտոմատով շրջանաձև պաշտպանության, որն արդեն անտրամաբանական էր այդ վիճակի համար։ Ասում է, դե ստացել ենք հրամանը, միանգամից անցնում ենք շրջանաձև պաշտպանության, որոշակի ժամանակ է հատկացնում, մինչև ինքնաձիգերը վերցնում են, կոնկրետ տեղաբաշխում են զինծառայողներին, գործողությունն ավարտելուց անմիջապես հետո, ասում են, երբ որ արդեն պատրաստ ենք շրջանաձև պաշտպանության ու գիտակցում ենք, որ հակառակորդ ունենք դիմացից գալացող, ստանում ենք երկրորդ հրամանը՝ թողնել, չկրակել մերոնք են։ Ես խնդրում եմ այդ կոնկրետ այս պարբերության վրա շատ ուշադիր ուշադրություն դարձնել, իսկ եթե հարցեր կունենաք, բնականաբար մեծ սիրով կպատասխանեմ, թողնել ուշադիր մերոնք են հրամանը ստանալուց հետո, վերադառնում ենք դիվիզիոնի հրամանատարը հրամանա տալիս, թողնել ուշադիր, թողնել մերոնք են։ Երբ որ թողնել, նշանակում է վերադառնում են իրենց բնականոն վիճակին, ստանում են անգամ նորից նշանակետ ու սկսում են խոցել։ 10 րոպեվա մեջ այս երկրորդ հրամանը շրջանաձև պաշտպանությունից հետո թողնել մերոնք են։ Երրորդ հրամանը ստանում են, չորրորդ կներեք, քանի որ երրորդը արդեն նշանակետ խոցելն էր, չորրորդ հրամանը ստանում են նահանջ։ Մարտավարության մեջ նահանջ հրաման է իրենից ենթադրում է գործողությունների հաջորդականություն։ Այսինքն կոնկրետ իրանց մասով, քանի որ հրետանին վերած տեղավորած էր D20 հրանոթները, մեքենաներ պիտի վերադառնային որոշակի հրավորության վրա գտնվող թաքստոցներ։ Պիտի վարորդները գնան, մեքենաները թաքստոցներից բերեն, հրետանին այդ ինչ որ թևերով, հա, պետք է ծալվեր, զինամթերքը հավաքվեր, շարժվեին։ Այս ահագին մոտ 10-15 րոպեիվա ինտերվալով նահանջ հրամանը կատարվելու էր, այդպես շատ արագ այդ րոպեների ընթացքում, շատ արագ գործողություններով։ Դե դիվիզիոնի հրամանը երբ տալիս է նահանջ հրամանը, ինքը փոխանցում անձնակազմին, ղեկավարում են այդ, վարորդին ասում է մեքենաները մոտեցնել, մարտկոցները իմիջիալոց ունեն իրենց հրամանատարներն, իրենց ավակ սպաները, այսինքն ամեն մարտկոցի համար պատասխանատու է իր հրամանատարը, իր ավակ սպան մարտկոցի, բոլորը սկսում են իրենց գործողությունները, այդ ամբողջական գործողությունների հաջորդականությունը։ Երբ մեքենաները մոտեցնում են, հաջորդ հրամանն ելնում է թողնել ու նորից նշանակետ են տալի։ 10 րոպե անթամեն էս, թողնել հրամանից հետո մեքենաները հետ են վերադարձվում իրենց տեղ, Ուրալ մեքենաները, իսկ Սատկո մեքենան, որը որ ջոկի, իր շտաբի պետի ջոկի մեքենան էր տեղափոխման, որոշակի ուշացումով է գալի։ Այդ նույն հրամանը փոխանցում է Սատկո մեքենայի վարորդին, տանում հետ է գալի։ Ուրեմն տեսեք ժամանակային խզումը որն է, քանի որ Ուրալ մեքենայի վարորդներն ավելի արագ էին գործել, մեքենաները մոտեցրել էին մարտկոցներին, հետո հետ էին տարել, Սատկոյի վարորդը մի քիչ ավելի դանդաղելու արդյունքում վերջին հրամանը երբ ստացել է, բառացին նկարագրում, ասում է դիվիզիոնի հրամանատարը վազելով, հեվալով, ասեց ով ոնց կարա հելեկը տեղից, այդ բառացի ու ինքը մենակ չի, որ այդ հրամանի մասին խոսում, այլ հարցակննածներից շատերը խոսում են, որ լսել են դիվիզիոնի հրամանատարի հրամանը, ով ոնց կարա հելնի տեղից։ Ասում է նաև, որ դիվիզիոնի հրամանատարը իր ռացիան դրել էր այն հաճախականության վրա, որ բոլոր հրամանատարական կազմը լսեր այդ հրամանը։ Ինքը որպես հրաման, գոյություն չունեցող հրաման է, այսինքն ով ոնց կարա հելնի տեղից, ավելի շատ կոչ էր փրկվելու, ապրելու, որտեղ այն ինչ որ վրա էր հասնելու, ունելու էր ծայրահեղը։ Տեսեք, մենք ունենք հեռահար կրակող, հա, ստորաբաժանում, ով չգիտես ինչ պայմաններում հայտնվել էր Թշնամու անմիջական հարվածի տակ ու պիխոտի հարվածի տակ, ոչ թե հրետանում։ Հեսա հերթով կանդրադառնամ, Սյուզի ջան, նաև այդ հանգամանքներին,
լսելով է դրամանը սատկո մեքենայի վարորդին, ասում է մեքենան շուտ բեր, սատկո մեքենայի վարորդն անգամ դժգոհում է, որ 10 րոպեում 5 դրաման տվիք, որ մեքենանենք, արդեն զորքի մեջ չկողնորոշվածություն է առաջանում, սովորաբար անգամ երբ գնում են զորավարժանքների, ինքս որպես զինծառայող մասնակցել եմ, ու այդ կարճ ժամանակում այդքան անտրամաբանական իրար հակասող հրամաններ, էլի չի տրվում, որովհետև խուճապ առաջացնելու համար այդ իսկական տարբերակն է, երբ որ մարդը չի կողնորոշվում, տեսեք շրջանաձև պաշտպանություն հետո անցնում են բնականոն դիրքի ստանում են խոցելու նշանակետ, այսինքն այն չկար, այն ինչ էր, չկարացան հասկանային, ոչ մեկ չի մարսել հերթականությունը, երբ որ տալիս են դիվիզիոնի հրամանատարը հեվալով ասմաով ոնց կարա հելնի, սատկո մեքենան մոտեցնում է ու ասում է, ես քանի որ իմ ջոկի ամենավերջում էի, հրաման եմ տալի, որ գնացեք 013-ի տեղ, այդ մեքենայի այն տեղն է, որ նախապես որպես հրահանգավորում, ասում ամեն առավոտ հրահանգավորում էի, որ այդ տեղը պիտի լինի հավաքվելու տեղը, երբ որ մեքենան պետք է գնա։ Սատկո մեքենա իր անձնակազմին ասում է տեղափոխվեք այս տեղը, ասում անգամ ասում է 013-ի տեղը, քանդված շինության մոտ, որ բոլորին պարզվի։ Ու ասում է վերջում ես եմ վազելով գնում, այդ մի քանի րոպեվա տարբերությունը։ Ասում է հասնում եմ մի քանի զինվոր հլ դուստ են, ասում եմ նստեք մեքենան, արագացված ու մենակով հատ-հատ գնացեք, որ հանկարծ չդառնաք, չգիտեմ, կամ սնարյատ, կամ ինչ-որ մի բան, միշտ աշխատում ենք իրարից հեռու պահենք։ Նստելուց հետո ինքն էլ նստում է դեմ, ասում է վարի մեքենան։ Մեքենան վարում են դուրս է գալի, որպես շտաբի պետ ասում է, նա անջրաման գործ է, ես պիտի իմ ջոկը հավաքեի դուրս գայի այնպիսի տեղ, որտեղից որ մարդկոցներ իրենց մեքենաներով պիտի մոտենային։ Երբ որ կանգնում է այդ տեղը շատ կարճ մետրաժով, հետո զորամասի իրետանու պետը ավտոմատը ձեռք, ասում է Գևորգ, քշի առաջ, որ հետևից մեքենաները կարողանան գան։ Ասում է ես քշում եմ, հետևից տեսա, փոշիա ու մեքենաները գալիս են։ Հետո պարզվում է, որ գալացող մեքենաների մեջ լինում է մեկ ուրալ, այսինքն մարդկոց անձնակազմը, հացի ավտոն, բուժօգնության ավտոն, ու ասում է այդ փոշիլա տալի, հասկանամ, որ գալիս են։ Կարճ տեղանք անցնելուց հետո կանգնում եմ, հասկանում եմ, որ երկու ուրալ չկա։ Զորքին իջեցնում ենք ապահով տեղ, սպայական կազմով նորից հետ ենք գնում։ Սպայական կազմին ամիանում նաև Արարատ Մելքումյանը, ով այսօր Արցախի հանրապետությունում, ինչքան որ տեղեկություն ունեմ, բարձրաստիճան պաշտոն է զբաղեցնում, գալիս է, ասում է, դե գնդապետ մարդ ավելի փորձ ունեցող, մեքենայով իրանց մոտենում են ոստիկանների հետ ու հասկանում են իրավիճակը, գնում են, որ մնացած տղերքին հետ բերեն, ռացիայով կապի են դուրս գալիս մնացած տղերքի հետ, հայտնում են տեղը, ուրեմն մի 5 կիլոմետր, ասում է, ճանապարհով պիտի գնային, 3 կիլոմետր թումբա անցնելով, Արարատ Մելքումյանը որոշում է, որ պետք է ոտով գնան, պաշտպանյալս առաջինն է ընկնում առաջ ու գնում են, ասում է մի կիլոմետր ու կես գնալուց հետո, ու այդ գնալը ուղակի գնալ չի, անընդհատ սնարյատների հարվածների ներքո, ասում է պարկում ենք սողեսող, հետո մութ ընկել էր, ասում է սկսում են հրավառվող գնդակներից արձակել, արկերից, տարածքը լուսավորվում է, մի խոսքով ասում է Արարատ Մելքումյանը ասաց, որ սենց անտրամաբանական է, շատ ուշ կհասնենք, հետո այնտեղի կազմը շատ որ են թշնամիները, մեր ընդեղեսկանով հասնելը իմաստ չի ունենալու, որոշեց, գնում են փրկելու ով մնացել է, էլի։ Այդ անգործության մասով, այդ անգործության մասով քնար ջան, ես բազմաթիվ հարց տվել եմ նախաքննական մարմնին, մեղադրանքի որոշումը լիրիկական շեղումներով ստեղծագործություն է, որպեսզի անձին մեղադրեն անգործության մեջ, պիտի ասեն, թե որ գործողությունները պետք է կատարվեր, որ չի կատարվել։ Բառացի ոչ մի բան, ես ուղղակի սենց հերվից եմ գալի, ասում են, երբ որ դու հավաքեցիր ժողովրդին ու դուրս եկար, մարդկոցները մնաց, առաջի մարդկոցը 7 զոհ տվել, որոնց մարմնի մասունքները գտել են տղերքի, 14 անձանցից տեղեկություն չկա, ասում են, եթե դու մնայիր ու կատարեիր քո պարտականությունները, չէին զոհվելու, ասում են, որն այն պարտականությունները, որ պիտի կատարեր ֆորս մաժորային իրավիճակում, երբ որ կոնկրետ հրաման չի ստացել ու չգիտեն ինչ պիտի անեն, սենց թե նենց, այդ մարդկոցներն ամեն մեկն ունի սպայական կազմը, ու ցանկացած հրաման ստանալուց հետո սպայական կազմն է պատասխանատու այդ մարդկոցի կատարվելիք գործողությունների մասով, եթե անգամ նահանջ հրամանն է, Գևորգ Գևորգյանը անձամբ չէ, որ պիտի գնար ամեն զինվորի գրկեր, փաթաթվեր կամ տենց ինչ-որ համոզելով բերեր, հրամանը բոլորի համար է, բոլորը գիտեին հրամանի կատարման եղանակները, իսկ մարդկոցի հրամանատարը, մարդկոցի ավակսպան պիտի այդ հրամանը կատարելուն օժանդակողները լինեին։ Պետք է հետևեր։ Ոչ,
այդ վայրում գլխավորը դիվիզիոնի հրամանատարն էր, որը հրամանատը, որ դիվիզիոնի հրամանատարը, ոչ, ոչ մեկի մասով, Քնար ջան, այս ամբողջ պատմության մեջ ես ուզում եմ, այս ինչի՞ է մանրամասը դետալային պատմում, որ պաշտպանյալիս կերպարը որպես հայսպայի պարզ դառնա։ Տեսեք, ամենայն հավանականությամբ ոնց է, ինչ որ անձի թիրախավոր է, շատ հեշտ ստացվում են մարդկանց կողմից, ովքեր որ իրական պատասխանատուները պիտի լինեն։ Ես հեսա շատ ավելի բարձր անուններ տամ, Քնար ջան, ու հերթովիչնենք, ես նաև թե կոնկրետ մեղավորների շրջանակը թողեմ անգամ ձեր վերլուծությանը։ Ես անգամ այդ զուտ ներերություն եմ խնդրում ձեր մեջ վերած մտքի համար, ինձ թույլ չեմ տալի մեր սպային անգամ այդ բնորոշումը տալ, բայց քանի որ որպես ժողովրդական խոսք ասեցիք, ես համամիտ եմ ձեր հետ։ Այստեղ պետք էր քաղաքացիական նոխած մի մարդ գտնեին, որ զինվորի ծնողները հասկանային, որ այս պետությունը գործեց, այս պետությունը պատժեց այն մեղավորին, ով որ մեղավոր էր իրանց երեխեքի մահվան կամ անհետ կորելու մեջ։ Ես ցավով եմ ուզում նշել, որ իրականում սխալ ուղու վրա է։ Այ երբ որ ճիշտ ուղու վրա լինեն, կհասկանան, թե ամբողջ պատմության մեղավորն ով էր։ Հիմա հետ կամ ասեմ, հիմա հետ գալիս եմ այնտեղը, որտեղից որ սկսել էի։ Ես իմ կարծիքով մանրամասը ասեցի, ես ասեմ մեղավորության հարց որոշողը չեմ, դրա համար ես բնականաբար այդ ասում եմ, բայց մեղավորության հարցը որոշողը ես չեմ։